Seni yürür, seni rutalito. Mera ortman şırcanakların men tanıtanım men fantastik yeri kanevi. Fantastik yer şarnakum en kayt tanıtıcuna. Yevima tezimizin merkastem Harvatayın gortikleri Varpet Artur Harutyunyan'ın dimavrek. Բարի երեկո։ Բարի երեկո։ Խնդրեմ։ Դե, փորձենք ծանոթանալ։ Ինչպե՞ս ես։ Լավ։ Ո՞նց է կյանքը ընտանիքում։ Գերազանց։ Էջ շատ լավ։ Դպրոցում։ Լավ։ Ինչ առարկաներ ես ավելի սիրում ապա։ Ֆիզիկուլ, անգլերեն։ Մաթեմատիկա։ Բա մաթեմատիկայով զբաղվել ինչի՞ որոշեցի դառնալ գերազանց։ Իմ մոտ տպավորվել էր հենց հարվածային գործիքները, երբ որ ես փոքր էի և գնացել էի իմ հայրիկի համերգներին։ Հայրիկն էլ հարվածային գործիքներ նվագում։ Ոչ, հայրիկը նվագում է բաս գիտար։ Մենք ընտանիքով երաժիշտ ենք։ Ինչ ասում։ Օրինակ այնտեղ նստած են իմ քույրիկը, երգչուհի և իմ մայրիկը, նաև իմ բենդը, Էլարտ բենդ։ Դժվար չի, ասա խնդրում եմ երաժիշտների ընտանիքում ապրել։ Մի փոքր ասենք ինչո մի բան անես չես անում, եկե մայրիկը խոհանոցից։ Արթուր, վաչես։ Հայրիկը ընդդեմ է, ինչ ես անում այդ տղա քույրիկ, ասում է, «Է, Արթուր»։ Տեն դժվար չի։ Ոչ։ Ոնց է տենց իրար հետ յոլա գնում։ Հեշտ ու հագիս։ Բարձա։ Ընդհանրապես ոնց է տղաները ասում, «Բայց մյա գիտար նվագեմ, լավ գոնե դաշնամուր»։ Դու որոշեցիր սենց բաներ անել։ Իմ քավոր ընկեր Գևորգը, ահա, երբ որ ես փոքր էի, նվագում էր և իմ մոտ տպավորվեց և ես ընտրեցի հարվածային գործիքները։ Ես տեսնում եմ եկել ես փայտիկներով, եթե կարելի է, շնորհակալություն։ Ասա խնդրում եմ, այն ինչպես է երաժիշտը ընտրում հարվածային երաժիշտը, հենց իր փայտիկները, բոյով, հաստությամբ, ինչով, ոնց է, գնացի խանութ, տեսնում ես դրված են լիքը, ոնց ես ընտրում։ Ճիշտ ասած, ամենալավ որակը Վիգ Ֆուդն է, ընդեղ կան ռոկիստների համար հատուկ հաստ փեդեր, կան ձեռները բացելու համար փեդեր, ստեղ կլոր ռեզինով, կան նվագելու համար, հեսա ես նվագելու համար։ Սա նվագելու համար է։ Ներկայացեցի իհարկե մայրիկին, քույրիկին, ընտանիքը, մայրիկ բարի երեկո ձեզ։ Բարև ձեզ։ Ոնց են ձեր հարևանները։ Մի մասը շատ գոհ, մի մասը դժգոհ։ Գոհ, այսինքն իրաց դուր է գալիս էս արդեն։ Այո, սիրում են, Արտուրի պակլոնիկներն են, հա, շատ են հետաքրքրվում, նույնիսկ հաճախում են իր համերգներին, ելույթներին, իսկ մի մասը մի քիչ դժգոհ է, որտեղ աղմուկը մեր տանից շատ է։ Չնայած մենք բարեբախտաբար առանձնատունը, հա, կպած չենք միմյանց և շատ չենք խանգարում հարևաններին։ Իսկ պատկերացնում եք, հենց ձեր տանը սկսվում է հայրիկը սենց, ինքները սենց ու հարևանները նստած տեղը սենց բաներ են անում, հատրուտելու ծնտանիքով, ռիթմի տակ, մեկ էլ ասում են, Արթուր, ռիթմը տուր։ Գիտես, ընդհանրապես ես անենց ցիտիկ է ինձ խաբար ավերել, որ արդեն 5 տարվա գործունեություն ես դու ծավալում, ունես 5 տարվա ընթացքում դու հասցրել ես նվագել անգամ ակումբներում, լուրջ խմբի հետ ձեր խումբն էլ այսօր այստեղ անգամ գումար ես սկսել վաստակել։ Այո։ Հիմա հարցը մայրիկին։ Ո՞ւմ ա տալիս աշխատավարձը երեխան։ Իր կասնակցին։ Պաստորեն, ընտանիքի տնտեսական վիճակին դու չես մասնակցել։ Մենք դեմ ենք, որ մասնակցի, մենք ուզում ենք իրեն իր գումարը ոգևորի, ինքը որոշում է, ինչպես պետք է դա տնօրինի հետագայում, տենց հավաքում է և ամեն անգամ եկամուտը շատանում է։ Ապրի ինքը, բրավո։ Հիմա եթե գաղտնիք չի, ինչպես ես վաղը միստերը ծախսելու ես գումարը։ Իմ հարվածային գործիքներին ինչ-որ մի բան ավելացնելու համար։ Շատ լավ արդ։ Իսկ ինչպես ես տեսնում քո վաղվա օրը, որպես երաժիշտ, թե կա ինչ-որ ուրիշ մասնագիտություններ, որոնք ես համար գրավիչ են։ Ոչ, ես ուզում եմ ստեղծել կալիերա, ճանաչվել, նվագել Stevie Wonder-ի հետ։ Էս շատ լավ, իսկ դուր են գալի քո ծրագրերը։ Իսկ ավելի շատ որ երաժշտությունն ես գերադասում։ Ջազ, փոփ, ռոք,
էլի սիրում եմ, ես ռոք նվագում եմ, բայց այդքան չէ, էլի։ Ես գիտեմ, որ դու նաև մրցույթների ես մասնակցել։ Այո։ Այլ մի փոքր կպատմես, թող դրա մասին էլ իմանան բոլորը։ Ես մի շաբաթ առաջ գնացել էի Գյումրի կոնկուրսին, ինձ ասացին, որ ես առաջին տեղից բարձր եմ գրավել Grand Prix։ Բուղալյայում ևս Grand Prix, նաև Սոչիում Էլարտ Բենդով և Seven Days-ով Grand Prix-ներ, առաջին տեղ և տարբեր տեղեր։ Կան հարվածային գործիքի վարպետներ, այսինքն երաժիշտներ, որոնք քեզ համար կարող են օրինակ ծառայել։ Իմ երկու դասատուները, ընկեր Պերշն ու ընկեր Գևորգը, այդ Հայաստանից։ Այո։ Իսկ արտասահմանից Dave Wakel, Chris Corman, Dennis Chambers և այլն։ Ինչ ես կասում, կգա մի օր, երբ միասին կնվագեք։ Կգա։ Ապրես, ամենակարևորը վստահությունն է։ Ես կարծում եմ, հարգելի Արթուր, որ ժամանակն է, որպեսզի քեզ լսենք, բայց մի խնդրանք էլ ունեմ քեզ։ Եթե դժվար չի, ինձ կսովորացնես նվագել։ Այո, կսովորացնեմ, բայց այդքան հեշտ չի, էլի։ Դե ես հասկանում եմ, ոչ մի բանը հեշտ չի, բայց գոնե առաջի քայլեր, ինչ որ մեկն էլ քեզ է չես սովորացրել։ Հիմա կհամարենք, որ դու էլ իմ ուսուցիչն ես։ Ինչքան էլ շատ ամեն ինչ։ Ապա ու հիմա դու ուզում ես, որ ես սակել թեմեմ, կարծում ես կարողանամ։ Այո։ Իսկ կան այս բան են, որ դու որ նոր էիր սկսում, այո տենց մի բան, հեշտ լինել իմ ինչ։ Լավ, փորձեմ, այդ դեպքում, քանի որ դու ինձ վստահում ես փայտիկները… Այսպես բռնում եք, հետո այսպես… Չէ, ես հիմա սա կփոխանցեմ քեզ, դա ինձ համար շատ կարևոր է, ոնց քո համար փայտիկները… Նստում եմ… Ահա… Այս աստեղ… Հիմա ս… Իսկ ոտքերը… Չէ… Ես չէ, սինչ… Սասես մնում է… Հիմա… Չէ… Իսկ մերջում են բանի չես անում, որ ճարդում պսում է ժողում։ Չէ։ Չէ, արի գիտես ինչ, ես արի տպավորությունը չպճասնեմ, բայց անպայման կպարապեմ, խոստանում եմ, մի օր միասին կնվագենք։ Հիմա եկեք բոլորս միասին շատ ուշադիր ու հավեսով լսենք մեր հարգարժան Արթուրին ձեր ծափահարությունները։ Եվ այսպես, Արթուր Հարությունյան։
Bravo. Լավ եք։ Շնորհակալություն։ Ինձ համար ֆանտաստիկ էր այն ամենը, ինչ որ ես հիմա կանգնած նայում եմ։ Բրավո։ Ես կարծում եմ, որ կգա մի ժամանակ, երբ որ մեծ ստադիոնները հավաքված կլսեն ու կհնչի Արթուր Հարությունյան, այսպես բաներ, ստադիոնը այսպես բաներ կանի, դու էլ ունես հանգիստ, դուրս կգաս, կասես, հա, այդ ես եմ, կնստես ու այսպես կզարմացնես բոլորին։ Մինչ այդ, այ մի փոքր մենք էլ ունենք մեր մոլորակի պատվոգիրը, որը կուզեմ հանձնել քեզ, դեմ չես կարծում եմ։ Շնորհակալություն, խնդրում եմ բերեք պատվոգիրը։ Այ սա հարգելի Արթուր քեզ, դոսա լինի լավ սկիզբ, այս գիրքներ հեքիաթները քեզ, Հովհաննես Թումանյանի հեքիաթները, դե ինչ, շնորհակալություն քեզ, այս ծափահարությունները ամենակարևորը քեզ, և ասենք հաջողություն մեր Արթուրին։ Բա, այսինքն ֆանտաստիկ երեխաներ են գալիս մեր մոտ ստուդիա, և կարծում եմ դուք եք ելել ռուսադիտորեն։ Հրձեզ էլ ենք հանդիպելու, անպայման, եթե մի բան գիտեք անել են ոնց որ ուրիշները չեն կարողանում, անպայման եկեք էստեղ միասին զարմացնենք բոլորին։